Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ մշակութային եւ հասարակական գործիչ Վահան Արծրունու հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վերջին օրերին համացանցում եւ հանրային շրջանակներում բավական մեծ աղմուկ բարձրացրեց ձեր մի գրառումը, ձեր այսպես կոչված ֆլեշ մոբը կապված գույքահարկի նոր օրենքի հետ։ Բայց քննարկումները ոչ միայն եւ ոչ այնքան օրենքի շուրջ էին, որքան ձեր օգտագործած բնիկ Երևանցի եզրույթի։ Գույքահարկի նոր օրենքը ունեզրկելու է Երևանի բնիկներին, ես բնիկ եմ եւ սա իմ քաղաքն է։ Այո։ Եղան մարդիկ, ովքեր բնիկ երևանցիներ, ովքեր միացան ձեր ֆլեշ մոբին, ովքեր բնիկ երևանցի են կամ իրենց համարում են բնիկ երևանցի։ Եղան մարդիկ, ովքեր համարեցին, որ շատ ճիշտ գրառում է, պաշտպանեցին ձեզ, եղան մարդիկ, ովքեր մտածեցին, որ գուցե ճիշտ է գրել, բայց ոչ ճիշտ ձևակերպում է կիրառել, օգտագործել։ Եղան մարդիկ, ովքեր ասացին, որ սխալ է պարզապես, չի կարելի այդպես եւ հարցն այն էր, թե ինչ է նշանակում բնիկ երևանցի, սա մեկ, արդյոք բնիկ երևանցին ինչ-որ մի էլիտար դաս է, արտոնյալ դաս է, բնակչության մնացած մասերից վեր եւ բարձրադաս է եւ այլն եւ այլն։ Դուք ինչ կասեք, ճիշտ ձևակերպում եք օգտագործել, գուցե ճիշտ, բայց ոչ տեղին, գուցե ճիշտ ընդհանրապես, որ սխալ ընկալվեց, գուցե իսկապես ոչ ճիշտ ձևակերպում եք օգտագործել։ Շատ ճիշտ նկատեցիք, որ իմ ֆլեշ մոբը իր առաջաբանով առաջացրեց տարակարծություն։ Դա առաջին դրական հետևանքն է, ֆիդբեքը, ինչպես ասում են, որովհետև տարակարծությունը դա դեմոկրատական ընթացքի հիմքն է եւ նախապայմանը։ Բնականաբար իմ շեշտը իմացաբանական շեշտը բնավ այդ եզրույթի վրա չէր, այլ բուն առարկան եւ բուն պատճառը ֆլեշ մոբի իհարկե գույքահարկի օրենքի նոր օրենքի անկատարությունն էր։ Եվ ես պարզապես իմ վերաբերմունքը հայտնեցի որպես բնիկ։ Ինչ վերաբերում է բնիկ եզրույթին, դա ավելի շատ պատմական կատեգորիա է։ Այսինքն դուք կարող եք համաձայնվել կամ չհամաձայնել այդ եզրույթի հետ, բայց պատմական իրողության հետ դուք ուզած-չուզած պետք է հաշվի նստեք, ընդունելով կամ չընդունելով այդ պատմական իրականությունը։ Եվ եթե դուք ուշադրություն դարձնեք այդ երկու խմբերին, որոնց բաժանվեցին քննարկմանը մասնակցող մեր համակարգացիները, դուք կտեսնեք, որ նույնիսկ բառամթերքի, այսինքն լեքսիկոնի առումով հստակ տարբերություն կա։ Այսինքն մարդիկ, բանական մարդիկ, որոնց մոտ ոչ մի այսպես այլակարծություն չառաջացրեց բնիկի եզրույթը եւ այլ բևեռում հայտնված մարդիկ, որոնք ցուցաբերեցին կատաղի անդաստիարակություն։ Հեգնանքը նկատի ունեք։ Ես նկատի ունեմ դասակարգային ատելության արտահայտությունը։ Այնինչ դուք շատ հասկանում եք, որ բնիկ հասկացողությունը շատ օրգանական է եւ նորմալ ցանկացած բնակավայրի համար, լինի դա գյուղ, լինի դա քաղաք կամ լինի դա մայրաքաղաք։ Չէ, ամբողջ հարցն այն էր, թե ինչ անենք, բնիկ լինելը ինչ որ առավելություն է ենթադրում, ինչ որ բարձրադասություն է եւ օրենքը նրանց համար չի տարածվում, կամ ինչ որ առավելություններ են ցանկանում ստանալ բնիկ լինելով։ Դուք հիմա նկարագրեցիք այդ քաղ տեխնոլոգիայի ուրեմն բանաձևումը, որովհետև ցանկացած քաղ տեխնոլոգիան, երբ որ փորձում է հարցի քննարկումը գլխավորից շեղել դեպի երկրորդականը, նա օգտագործում է երկրորդական եզրույթը որպես հիմնական։ Այսինքն հիմա նայեք, մենք սկսեցինք մեր նույնիսկ մեր զրույցը, երկխոսությունը սկսեցինք ոչ թե բուն խնդրից, թեմայից, այլ սկսեցինք նրանից, որ քննարկում ենք երկրորդական եզրույթը։ Որովհետև ավելի շատ դա աղմուկ բարձրացրեց հանրային շրջանակներում։ Կարծում եմ, ես ճիշտն ասած կվիճեի, որովհետև իրականում աղմուկը բարձրացրեց օրենքի անկատարության հանգամանքը։ Եվ եթե դուք պարզապես համեմատեք այն մարդկանց քանակը, որոնք որ կիսվեցին ֆլեշ մոբով
եւ որոնք որ արտահայտվեցին դրական ֆլեշ մոբի վերաբերյալ եւ պարզապես համեմատեք ֆիզիկապես հաշվելով համեմատեք այն մարդկանց անհամաձայնության հետ քանակի չհամաձայնվող այդ եզրույթի կամ այդ ֆլեշ մոբի հետ քանակի հետ դուք կտեսնեք որ գերիշխող մեծամասնությունը իրենց ինքնադրսևորել են որպես այդ պահանջի կողմնակից այսինքն դա հեշտ կարելի է հաշվել ընդհանրապես պետք է տեսնեք ովքեր են կիսվել կիսվողներից ովքեր են կիսվել եւ պարզապես գումարել այդ թիվը եւ կտեսնեք որ իրականում նայեք մարդիկ որոնք որ ընդունեցին առանց քննարկելու այդ երկրորդական եզրույթը նրանց մենք չենք լսում որովհետեւ նրանք պարզապես համաձայնվելով այդ ֆլեշ մոբի հետ իրենց վերաբերմունքը արտահայտեցին կիսվելով մենք լսում ենք միայն դժգոհների եւ այսպես էմոցիաներ արտահայտողների ձայները եւ ստեղծում է տպավորություն եւ պատրանք որ նրանք մեծամասնություն են եւ ներկայացնում են ուրեմն հանրային մեծ խմբի այսպես դասակարգային ցասումը իրականում լրիվ հակառակն է լավ ես մոնիտորինգ չեմ արել չգիտեմ որ կողմն է ավելի շատ բայց ես գիտեմ որ տարբեր այս մեկնաբանությունները կան ձեզ ներկայացվող հաջորդ մեղադրանքը եւ քննադատությունը ասում են ներեցեք բա որտեղ էին բնիկ երևանցիները երբ ավելի քան 20 տարի վաճառում էին կենտրոնի ամեն մի քառակուսի մետրը երբ հաշվի չառնելով ճարտարապետական եւ քաղաքաշինական նորմերը վաճառվում էր ամեն մի սանտիմետր հողը երբ բառից բուն եւ փոխաբարական իմաստներով շինում էին քաղաքի կենտրոնը նոր բարձրահարկերով հաշվի չառնելով բնակչության խտությունը փողոցների թողունակությունը մեքենաների կայանելու անհնարինությունը երբ վաճառում էին ենթակառուցվածքները այստեղ շատ կարելի է թվարկել ձեռնարկություններ, վաճառվում էր արդարությունը, ազնվությունը, օրենքները եւ այլն բնիկ երևանցիները ցայն չէին հանում, բայց հենց որ օրենքը եկավ նաեւ առնչվելու իրենց անձնական շահին, իրենց կողմից տնօրինվող գույքին, անմիջապես հիշեցին բնիկ երևանցի լինելը եւ իրենց շահերը։ Ձեր ներկայացված մոտեցումը մաքուր դեմագոգիա է, որովհետեւ այն ինչ որ դուք նկարագրեցիք, վերաբերվում էր հենց բնիկ երևանցիներին, որոնց տեղահանում էին, օրինակ հյուսիսային պողոտայի տեղանքում, հենց իրենց էին տեղահանում եւ հենց իրենք էին բարձրաձայնում իրենց խնդիրները եւ իրենց պայքարը ոչ մի բանի չբերեց, այսինքն նրանց բարձրաձայնումը խնդրի պարզապես մերժվեց, չանտեսվեց, պարզապես մերժվեց եւ այսինքն նրանք իշխանությունները արեցին այն ինչ արեցին այսինքն եթե մենք փորձենք զուգահեռներ հիմա տանել այն process-ների եւ այս process-ների հետ փաստորեն կստացվի որ գործողության ալգորիթմը նույնն է այսինքն ստեղծվում են որոշակի նախապայմաններ որոնք որ մեզ բնիկներին դրթելու են ուրեմն հեռանալ մեր բնակարաններից, մեր տեղերից, որտեղ որ մենք բնակվում ենք, եւ իմ ֆլեշ մոբը այդ բնիկների արտահայտման, իրավունքների պաշտպանության բարձրաձայնման նույն ալգորիթմն է, որը եղել է ժամանակին, երբ որ դատարկվում էր հյուսիսային պողոտայի օրինակ տեղանքը բնիկներից։ Այնպես որ նման հարցադրումը որտեղ էին բնիկները որտեղ է մտավորականության ձայնը եւ այլն, այսինքն այդ դեմագոգիան մեկնաբանելու համար ոչ ես, ոչ դուք, ոչ թե որևէ բանական մարդ, որը ծանոթ է մեր հանրապետության նորագույն պատմության ընթացքներին, մենք չենք կարող դա մեզ թույլ տալ։ Գուցե Հովիկ Աղազարյանի ասածն էր անհանգստանալու պատճառը, որ ասել էր եթե չկան թորնիկներ, թող վաճառեն, գնան մի քիչ ավելի համեստ բնակարան գնեն։ Գիտեք, անկեղծ ասած, ես չունեմ հեռուստացույց արդեն 5 տարի է տանը եւ հետեւում եմ տեղեկություններին եւ տեղեկատվությանը բացառապես ուրեմն հոսքի համացանցային հոսքի միջոցով եւ առաջին ազդակը, որը իմ ուշադրությունը գրավեց այս օրենքի վրա, հենց այդ թավշյա падգամավորի մեկնաբանությունն էր այդ օրենքի։ Բուն օրենքի ուրեմն բովանդակության ես դեռևս ծանոթ չէի։ Իմ ուշադրությունը գրավեց այն մեկնաբանությունը, որ նա տվեց
եւ այն ուղակի պարզապես բնիկներին ուղված իր հորդորը, որ գիտեք, եթե չեք կարող նոր գույքահարկը վճարել, ապա վաճառեք ձեր բնակարանները եւ տեղափոխվեք այլտեղ, որտեղ կապրեք ավելի համեստ կյանքով։ Ես գրեթե ցիտեցի իր եզրույթները։ Այսինքն այդ պահից ես սկսեցի հետաքրքրվել, այդ ինչի մասին է խոսքը։ Եվ երբ որ կարդացի օրենքը, նախագիծը եւ հասկացա, որ փոխվում է հիմնական սկզբունքը, այսինքն հարկի ձևավորման սկզբունքն է փոխվում, անցնում է կադաստրայինից դեպի շուկայական գնի, ուրեմն տարբերակը, ես հասկացա, որ ոչ թե абստրակտ քաղաքացու իրավունքներն են ոտնահարվում այստեղ եւ անտեսվում, այլ հատկապես իմ եւ իմ մնացած համախաղացիներին, որոնք որ այս քաղաքի բնիկներն են եւ որոնք որ ժառանգել են իրենց սեփականությունը, ոչ թե գնել են օրենք խախտելով կամ ուրեմն օրենք շրջանցելով կամ միլիոններ դիզելով անօրինական գործունեությամբ կամ բիզնեսով, այլ որոնք պարզապես ստացել են իրենց անշարժ գույքը որպես ժառանգություն իրենց ծնողներից, որոնք սերնդեսերունդ աշխատել են քաղաքի եւ երկրի համար, քրտինք թափելով ուրեմն ձեռք են բերել միակ իրենց հարստությունը անշարժ գույքի իրենց բնակարանները եւ հիմա որ երրորդ անգամ պատմականորեն որ երրորդ անգամ արդեն նրանց ժառանգները պետք է կանգնեն այն իրողության առաջ եւ այն անհրաժեշտությունների ճակերտյալ անհրաժեշտությունների առաջ, որոնք որ կստիպեն մեզ հեռանալ մեր բնակավայրերից։ Այսինքն մեր տեղանքից։ Բայց պատգամավորներն ասում են, որ այդ կատեգորիայի մարդիկ, ասենք, եթե սոցիալական խնդիրներ ունեն եւ չեն կարող վճարել այդ գույքահարկը, ասենք թոշակառու եւ այլն, այդ քաղաքացիները եթե չվճարեն իրենց գույքահարկը, ապա գույքի հետ ոչինչ չի պատահի, քանի որ օրենքով սահմանված է, որ թոշակի վրա բռնականձում չի տարածվում։ Սակայն այն դեպքում, երբ որ թոշակառուները իրենց գույքը վաճառեն, նվիրաբերեն, ժառանգեն իրենց թորներին կամ այլ անձանց, այդ մարդիկ այդ թանկարժեք գույքը ընդունելուց պետք է վճարեն այդ գույքային ամբողջ պարտքը։ Երկրորդ տարբերակ էլ կա, ասում են համայնքը ընդհանուր պլանավորվող գույքահարկի 10% չափով կարող է զիջել գույքահարկը, հաշվի առնելով սոցիալական, տնտեսական եւ այլ փաստարկներ։ Փաստարկները եւ հակափաստարկները կարող են բազմաթիվ լինել։ Ես մաչեի ուզենա այդ ուղղությամբ ծավալվել, որովհետեւ այդ բոլոր փաստարկները եւ հակափաստարկները պետք է ներկայացվեին կառավարության կողմից, ինչպես նաեւ հանրության կողմից հանրային քննարկման փուլի ժամանակ, որովհետև օրինակ ես ձեր հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև ես թոշակառու չեմ, բայց իմ անշարժ գույքի հարկը աճում է մոտավորապես 10 անգամ, եւ ստեղ խնդիրը ոչ թե նրա մեջ է ինչ մեկնաբանություն կտա օրենսդիրը իրենց ուրեմն նոր ընդունված օրենքին, այլ խնդիրը նրանում է, որ օրենսդիրը պարտավոր էր ապահովել հանրային քննարկում, որի ընթացքում ոչ միայն այդ դրույթը կքննարկվեր, այլ բոլոր կետերը օրենքի եւ հանրային քննարկման ուրեմն փուլից անցնելուց միայն կարվեին շտկումները համապատասխան, որպեսզի բոլոր քաղաքացիական խմբերի շահերը եւ իրավունքները պաշտպանվեին այդ օրենքում։ Հիմա կարծես որովհետեւ նայեք, մենք հիմա դուք ինձ կանգնացնում եք որոշակի իրականության առաջ, ասում եք ընդունվել է երկրորդ ընթերցման օրենքը, հա? Եվ այսպիսին է օրենքը։ Եվ սկսում է տարակարծությունը, այսինքն մեկ պատգամավորը առաջարկում է ինձ վաճառել իմ բնակարանը եւ համեստ կյանքով ապրել, մեկ ուրիշ պատգամավորը ասում է կարող ես չվճարել, բայց երբ որ այն պահին, երբ որ որոշեց վաճառել, ուրեմն այն մարդը, որ կգնի քո բնակարանը կամ դու այդ պահին ուրեմն քո հարկերը կվճարես եւ բազմաթիվ նման դեմագոգիաներ։ Այսինքն նայեք, երբ որ մենք կանգնած ենք արդեն եղած փաստի առաջ, բոլոր խոսակցությունները այդ թեմայի շուրջ ապարդյուն են,
որովհետև ամենակարևորագույն դեմոկրատական լծակը օրենք ընդունելուց առաջ շրջանցվել էր կառավարության կողմից։ Այսինքն ցանկացած օրինագիծ կարող է լավը լինել կամ վատը, լավ լինելու կամ վատ լինելու չափը որոշվում է հանրային քննարկման ընթացքում։ Հիմա ձեր նախաձեռնությունը կարծես հանրային քննարկում հարուցեց։ Բնականաբար, մեր պայմանը, առաջին պայմանը նախ եւ առաջ օրենքը վերադարձնելն է, այսինքն հետ կանչելն է, օրենքի մեջ շտկումներ կատարելն է, հաշվի առնելով բոլոր քաղաքացիական խմբերի շահերը, ոչ միայն բնիկների, որովհետև դուք շատ լավ հասկանում եք, որ բացի բնիկներից նաև հսկայական քանակի կան սոցիալական եւ քաղաքացիական խմբեր, որոնց շահերը եւ իրավունքները ոտնակոխում է այդ օրենքը։ Դնել հանրային քննարկմանը այդ շտկումները կատարելուց հետո նորից ներկայացնել նոր տարբերակը, որը հաշվի կառնի բոլոր շտկումները եւ նոր դնել ուրեմն ազգային ժողովի քննարկմանը եւ օրենքի ուրեմն ընդունմանը։ Այսինքն ես հիմա խոսում եմ ստանդարտ սահմանադրական պրոցեդուրայի մասին, ընթացքի մասին եւ բնականաբար մեր պահանջը սևեռված է, այսինքն իմացաբանական շեշտը սևեռված է այդ խնդրի վրա եւ այդ լուծման վրա, ոչ թե որևէ եզրույթի, բնիկ կամ նորաբնակ կամ որևէ այլ։ Ազգային ժողովի պատգամավոր Պապկեն Թումյանը հրավիրել էր ցես ազգային ժողով հանդիպելու քննարկելու այս հարցը։ Գնացիք, ինչ ընթացք ու ինչ արդյունավետություն ունեցավ, այսինքն հանդիպումը կայացել է։ Նա օգտագործեց Facebook-յան հարթակը, որպեսզի հրավիրի իմ միջոցով այդ խումբը։ Ես բնականաբար նույն խողովակով պատասխանեցի, որ ընդունում եմ այդ հրավերը եւ իրեն անպայման կտեղեկացնեմ, թե ինչ խմբով ենք մենք ներկայանալու եւ կքննարկենք ուրեմն հանդիպման օրը, ժամը եւ եղանակը։ Եվ բնականաբար, այսինքն գրեցի, գրառում կատարեցի եւ հանրային հարթակում, այսինքն իմ Facebook-յան էջում եւ նաեւ իր անձնական Messenger-ում, որովհետեւ մեր շփման ուրեմն հարթությունը պայմանավորված է իր իսկ հրավերի ֆորմատով, որտեղ հենց նա ինքը նախընտրեց հանրային հարթակը։ Ես երեք եմ ուղարկել իմ պատասխանը, ինչպես նաեւ հանձնախմբի անդամների անուն ազգանունները, բայց մինչ օրս պատասխան չկա։ Այսինքն հանդիպում դեռ չի եղել։ Բացի ձեր արդեն նշած լուծումը, այն է օրենքը հետ կանչել, հանրային քննարկում, վերամշակում եւ նորից տանել ազգային ժողով, այլ լուծումներ ձեզ համար ընդունելի են թե ոչ։ Ասենք սոցիալական ծրագրեր այն մարդկանց համար, ովքեր ստացել են ժառանգություն կամ գնել են դեռ խորհրդային տարիներին բնակարան կենտրոնում, բայց բարձր կույկարք վճարելու համար վճարունակ չեն եւ այլն եւ այլն։ Այլ տարբերակներ դիտարկում եք, թե միակ ելքը համարում եք ազգային ժողովից այդ օրենքը հետ կանչելը եւ լրամշակելը։ Նայեք, դուք հիմա բարձրացնում եք հարցեր, որոնք որ վերաբերվում են ոչ միայն բնիկների քաղաքացիական խմբին։ Այսինքն դուք փորձում եք ստանալ ինձանից պատասխան, որին ես որպես այդ տարբեր խմբերի, քաղաքացիական խմբերի ներկայացուցիչը չեմ եւ բնականաբար չեմ կարող որևէ պայմաններ իրենց անունից առաջ քաշել։ Flash mob-ի հիմնական նպատակը հետեւյալն էր՝ ստեղծել լայն հանրային քննարկման նախադեպ եւ այսինքն ես համոզված եմ, որ ոչ միայն բնիկ երևանցիները կամ բնիկ գյումրեցիները կամ բնիկ գավառցիները, այլ նաեւ շատ լայն եւ բազմաթիվ քաղաքացիական եւ սոցիալական խմբեր ունեն խոսք ասելու այստեղ։ Եվ կարծում եմ, որ այս ընթացքը արդեն սկսվել է, որովհետեւ համացանցում արդեն կան տեքստեր, համացանցում արդեն կա լայն քննարկում, բացի նրանից, որ այսինքն այդ քննարկումը հրահրեցի ես իմ flash mob-ով, եւ նաեւ առաջարկում են բազմաթիվ լուծումներ, բայց որպեսզի դրան տալ իրավագիտական ձևաչափ եւ լուծում,
հարկավոր է հետ կանչել օրենքը եւ հետեւել օրենսդրական եւ սահմանադրական կարգին, այսինքն օրենքը ընդունելիս չի կարելի շրջացնել հանրային քննարկման ֆազան, որը արվեց մեջբերելով արտակարգ իրավիճակի իրողությունը, որը իհարկե առանձին բարոյական գնահատականի ուրեմն տիրույթ է։ Այսինքն մենք դրա մասին էլ կարող ենք։ Երևի այստեղ պիտի խոսել նաև արտակարգ դրության համաճարակային իրավիճակում նման օրենքների ընդունման անհրաժեշտության կամ նպատակահարմարության մասին, հա։ Գույքահարկի նոր օրենք, ապօրինի գույքի բռնականձման օրենք, չգիտեմ, համատարած հայտարարագրում, Լանզարոտի կոնվենցիա եւ այլն, արտակարգ դրության պայմաններում եւ համաճարակային իրավիճակում նման օրենքների նպատակահարմարության մասին է խոսքը։ Այք բոլորից պարզ է ինչի է ընդունվում այդ օրենքը, այսինքն այդ բոլոր օրինախախտությունները, որ եղել են 30 տարիների ընթացքում, որոնք թույլ են տվել որոշ քաղաքացիների կատեգորիային արտոնյալ պայմաններում ուրեմն անշարժ գույք ձեռք բերել կամ ստեղծել այդ անշարժ գույքը, կառուցել դղյակներ եւ այլն։ Այսինքն այդ կատեգորիան օրենքից դուրս լինելու հանգամանքը եւ նրանց հարկային դաշտ բերելու ուրեմն անհրաժեշտությունը շատ բանական է, շատ տրամաբանական է եւ շատ ընկալելի, այսինքն այդ դրույթի նկատմամբ որևէ առարկություն չկա, բայց ցանկացած օրենք տալիս է մեխանիզմ եւ երբ որ այդ մեխանիզմը հաշվի չի առնում կոնկրետ սոցիալական եւ քաղաքացիական խմբերի իրավունքները եւ շահերը, ստացվում է, որ դուք լուծելով գլոբալ խնդիր կարևոր գլոբալ խնդիր երկրի համար անտեսում եք քաղաքացիների խմբերի իրավունքները։ Այսինքն ես սրա մասին էի flash mob-ը սկսել։ Լավ, տեսնենք ձեր այդ հանդիպումը ինչ արդյունք կտա եւ թերևս վերջի հարցը արդեն թեմայից դուրս մի փոքր, բայց այս օրերի համար ամենակարևոր համաճարակային իրավիճակ եւ պատասխանատու մարմնի առողջապահության նախարարության կամ հենց նախարարի աշխատանքի մասին եմ ուզում հարցնել ձեր կարծիքը։ Ինչ կարծիք ունեք։ Ստացվում է, որ Հայաստանում համաճարակը կարծես արդեն քաղաքական հարց է դառնում։ Հայաստանում համաճարակը ի սկզբանե եղել էր քաղաքական հարց եւ փետրվարի 27-ի ուրեմն այդ նախարարի ելույթի ժամանակ հնչեցված այն եզրույթը, որը վերաբերվում էր նոր վիրուսի պաթոգենությանը, եթե հիշում եք, նա համեմատեց COVID-ի պաթոգենությունը գրիպի պաթոգենության հետ։ Մոլորության մեջ եւ հանրությունը դրեց եւ ամենակարևորը կառավարությունը։ Եվ ես մի քանի օր անց մարտի 1-ին բարձրաձայնեցի իմ տեսանկյունը, պահանջելով պաշտոնանկությունը այդ ղեկավարի։ Ինչու, որովհետև նա ապակողմնորոշել էր հանրությունը եւ կառավարությունը։ Ես մնում եմ նույն կարծիքի, այսինքն եւ ամբողջ ընթացքը համաճարակի զարգացման, տարածման Հայաստանում եւ կորոնավիրուսի տապալման ցույց է տալիս, որ իմ կանխատեսումը, որ այդ Չակերտյալ ղեկավարը վտանգավոր է երկրի համար, իր գործելավոճը եւ բարոյական կերպարը, որին առանձին կարելի է անդրադառնալ, իմ կանխատեսումը լիիրավ ուրեմն արդարացվեց։ Մենք կանգնած ենք գրեթե տապալված առողջապահական սիստեմի փլատակների առաջ, մենք ստիպված ենք հաշտվել այն իրողության հետ, որ մենք առաջատարներից ենք ուրեմն այդ COVID-ի համաճարակի թվերի առումով, ինչի մասին խոսում էր վարչապետը, եւ ամբողջ պատասխանատվությունը ոչ թե բնակչության վրա է այս պարագայում, այլ այն ատյանի, որը ի սկզբանե ապակողմնորոշել էր կառավարությունը եւ նաեւ պարետատան եւ պարետի, որը ստիպված հետևելով առողջապահության
ղեկավարի ցուցումներին սխալ է դրսևորել իրեն որպես ուրեմն արտակարգ իրավիճակը իրականացնող մարմին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Այսքանը սա IDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի մշակութային եւ հասարակական գործիչ Վահան Արսրունու հետ, հետևեք մեզ RMDL-am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։